Շարունակում ենք թողարկում եւ արդեն ինձ հետ տաղավարում է իմ առաջին հյուրը, քաղաքագետ Հարություն Մկրտչյանը։ Բարի երեկո։ Բարևս։ Պարոն Մկրտչյան, մեզ ուրիշ է սկսենք ռուսական ֆեդերալ ալիքներում բուրըն հիմա քննարկումներ են գնում այս հապկի թեմայով, հա, վարչապետի դիտարկումներ, սառեցնել եւ այլն, ինչ-որ բաներ, ես մեջբերումներ անեմ ռուսական ռոպագանդայի ռահվիրաններ, Սոլովյով, Մարգարիտա Սիմոնյան եւ այլն բոլորը ոչ առաջին անգամ հավաքվում են մեկ տեղում, ասում են, որ Հայաստանի ներկայիս իշխանությունները պետք է նայեն եւ մտածեն, Հայաստանը Հայաստանի խնդիր չէր լինի, եթե 2008 թվականին մենք Վրաստանի հարցը լուծեինք, Հայաստանի հետ ցամաքային սահման ունենայինք, իսկ Հայաստանում լրիվ այլ կյանք կլիներ, սահման չի լինի ոչ Վրաստանի, ոչ Հայաստանի հետ, դա միանգամայն ճիշտ է եւ բոլոր ներկաները համաձայնում են ու ծափ են տալիս միմյանց եւ այլն։ Հապկի թեման ինչու է այսպես գրգռել ռուսները, ինչ է որ Հայաստանը վաղուց չի մասնակցում հապկ, այսպես ասենք, որևէ աշխատանքի, զորավարժություն, խորհրդակցություններ, նախարարական հանդիպումներ, փաստացի սառեցված է, հիմա դրա մասին հայտարարությունը ինչու է այսպես մեծ արձագանք գտել։ Շնորհակալ եմ հրավերի համար, այս մարդիկ իրենց դիմակն են ցույց տալիս, այն դիմակները ավելի ճիշտ հանում են ու իրենց դեմքն են ցույց տալիս, այն պնդումները, որ ես արել եմ, որ իրենց ուզածը Հայաստանը վերածել գուբերնիայի, գալիս է իրենց իսկ հայտարարությունները, դա փաստելու։ Մարդիկ կային, որ անգամ Հայաստանի Հանրապետության ներսում էին ծաղրում այս հայտարարության համար, բայց ժողովուրդ ջան, տեսնում ենք, չէ՞, որ սա իրականություն է։ Ու հապկը ի վերջո վերջակետն է լինելու հայ-ռուսական հարաբերությունների, կամ գոնե սկիզբն է լինելու այդ վերջակետը դնելու։ Ես կարծում եմ, որ վարչապետը պիտի ոչ թե սառեցնելու մասին հայտարարություն անի, այլ ինչպես նրանից պահանջում են, իրավացիորեն ի դեպ պահանջում են ռուսները, հստակ հայտարարություն, սառեցնելու մասին այնտեղ դրույթ չկա հապկում, հարաբերությունները սառեցնելու մասին իրավական դրույթ, որպես այդպեսին չկա, եւ այս հայտարարությունը շատ ավելի հարցեր է առաջացնում, ոչ թե հարցերի պատասխան տալիս։ Ես շարունակում, շատ պարզ է, հիմա այդ հարցերը նրանք են հնչեցնում, թե Պեսկովը, թե Մարիա Զախարովան, թե նրանց այդ խոսափողերը Սոլովյովի եւ մնացած ներկայացուցիչների դեմքով, նրանք եւս կարծես թե ծաղրում են մեզ, որ հարգելի հայեր, հա, կողմնորոշվեք, ի՞նչ սառեցնել, այդպեսի դրույթ գոյություն չունի, եւ Փաշինյանից արդեն քանի օր է հաշիվ են պահանջում իր հայտարարության համար։ Այսինքն Մոսկվայից ուզում են ասել, մի օպե, այդպեսի իրավական գործընթաց այս կազմակերպություն չի կարող ունել անդամակցության սառեցում, հա, հետեւաբար հիմա հստակ մի հատ պատասխան տվեք, դուք կառույցի անդամ եք, թե ոչ, եթե ոչ, հավաքվեք եւ հեռացեք, եթե այո, այս բոլոր հայտարարությունները, որոնք ընդունվել են, որոնք չեք ստորագրել, վավերացրեք եւ բարի եղեք, եկեք ստեղ աշխատեք։ Իհարկե, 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 այդ պահանջը դրվում է Հայաստանի Հանրապետության իշխանությունների առաջ, ու ես համոզված եմ, որ վարչապետ Փաշինյանը իմ կողմից եւս մի սկանդալային հայտարարություն, որ մամուլում էլի լայն տարածում էր ստացել, վարչապետ Փաշինյանը իր մտքում, իր գլխում վաղուց այլևս ստորագրված այդ փաստաթուղթը կհանձնի վերջնականորեն թղթին եւ կներկայացնի հապկ գործընկերներին։ Իսկ ավելի այլ տարբերակ չկա, ես չեմ կարծում, ջիրայր, որ մենք ունենք մանևրելու հնարավորություն, ցավոք։ Իսկ դա ասում ասել, չէ՞, որ մենք ինքներս նաև մեր հայտարարությունով այդ հնարավորությունը փոքրացնում ենք, եթե անգամ ըստ ձեզ թուղթը մտքում ստորագրված է, մնում է այն թանակով վերջնականացնել, ապա ինչ կարիք կա խոսել սառեցնելու մասին, այսպես համաշխարհային հայտարարություն անել եւ ընկնել կրակը։ Դե Փաշինյանը առաջին հայտարարությունը չի, որ այդպիսի հայտարարություններ է անում, եւ թե իրեն, թե մեզ ինչ որ առումով, թե նաեւ Հայաստանի Հանրապետությանը գլոբալ առումով գցում է կրակը իր հայտարարություններով։ Ես ամբողջությամբ համաձայն եմ ձեզ հետ, որ այս հայտարարությունը այսպես պիտի չլներ, բայց կավլիցի, եթե այսպես է եղել, հիմա էլ պահանջները կոշտանում են նրանց կողմից, մեր գործընկերների կողմից, շատ հստակ պետք է արձանագրել նաև ի պատասխան պարոն Լուկաշենկոին եւ նրա գործընկերներին, որ գիտեք, հապկին մենք չենք խնդրել, որպեսզի խառնվի Լեռնային Ղարաբաղում 44-օրյա պատերազմին, որևէ դեպքում այդպիսի պահանջ չի եղել, որևէ մեկը չի կարող դա հիմա ապացուցել, որ Հայաստանի Հանրապետությունը այդպիսի պահանջ է դրել։ Ընդհակառակը, Հայաստանի Հանրապետությունը լուր համբերատար սպասում էր, որ այ եթե ադրբեջանական կողմը հարձակվի Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքի վրա, գուցե հապկի մեխանիզմները գործեն։ Այդ ճանապարհին Փաշինյանը դիմեց երկրորդ կետով, Փաշինյանը դիմեց չորրորդ կետով, եղավ դեպք, որ երկրորդի եւ չորրորդի արանքում ստորակետ չէր դրել Փաշինյանը, հա, այսպես պատկերավոր ներկայացնենք, այդ ստորակետն էլ դրեց, եւ
Արդյունքում հակը մեզ առաջարկում է Եվրոդիտորդների տեղակայումից հետո բացառապես դիտորդական առաքելություն, որպեսզի գան տեղում ինչ արձանագրեն, որ Սևլիջը ադրբեջանցիներն օկուպացրել են։ Իրականում նրանք Սևլիջն էլ հայկական չեն համարում, Հայաստանի Հանրապետության տարածք չեն համարում։ Ցավոք սրտի, ես կարծում եմ, որ Փաշինյանն ընտրել է այլ տարբերակ։ Ես կարծում եմ, որ ադրբեջանական կողմը, եթե գնա սրացումների, իսկ ակնհայտ է, որ ադրբեջանական կողմը գնալու է սրացումների, այդ դեպքում Փաշինյանը իր այդ գլխում ստորագրած թուղթը այլևս թղթին կհանձնի, այսքան ռուսական կողմին։ Մեր այսպես հայկական բնորոշ սինդրոմը մինչ դանակը ոսկորին չհասնի, այո, ոսկորը դանակը մեր մեջ է արդեն։ Այդ դանակը մեր ողնաշարին է, եւ այս մարդիկ շատ բացահայտ են խոսում։ Ռուսաստանի Դաշնությունը շատ բացահայտ է խոսում, թե ինչ է ցանկանում մեզ հետ անել։ Հիմա եկեք ազգովի պատասխանենք մենք։ Ես երկու ճանապարհ եմ առանձնացրել։ Մարդիկ կան ռիսկերն են հիմա այսպես արձանագրում։ Նախ եկեք ֆիքսենք, որ հապկի լինելով Հայաստանի Հանրապետությունը բազմաթիվ անվտանգային ռիսկերի եւ մարտահրավերների է բախվել։ Այնպես որ անվտանգության առումով հապկը այստեղ որոշիչ դեր չի կատարում։ Լավ, եթե կատարեր, առնվազն քաղաքական հայտարարություններով կկանխեր Ադրբեջանին կամ կզսպեր Ադրբեջանին։ Դա չի անում։ Ռազմական առումով մենք հապկից սпасելիք չունենք, այնտեղից վտանգներն էլ, եթե կային, այսպես թե այնպես դրանք հողի վրա առկա են։ Տնտեսական առումով դեմ չեմ, որ Ռուսաստանը կարող է մեզ հարվածներ հասցնել, բայց ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, գիտեք, պատրաստ եմ տնտեսական դժվարություններ կրել, շատ դաժան դժվարություններ կրել, բայց որևէ պարագայում Հայաստանի Հանրապետության ինքնիշխանությունը, տարածքային ամբողջականն ու սուվերենությունը կասկածի տակ չդնել։ Որևէ պարագայում առավել եւս գուբերնացման, գուբերնիայի չվերածվել եւ Հայաստանի Հանրապետությունը վերջնականորեն Ռուսաստանի տակը չդնել։ Իդեպ ամենաբարձր մակարդակով են գուբերնիայի մասին խոսում։ Նույն Լուկաշենկոյի ծավալուն հարցազրույցի բրիֆինգի ժամանակ նա ինքը մի քանի անգամ մեսիջներ հղեց ԵՀԱՏՄ-ի մասով նաև։ Այնպես որ վարչապետի այն հերթական կեղծ թեզը, որ Եվրասիական տնտեսական միությունը բացառապես տնտեսական կառույց է եւ ոչ աշխարհակաղակական կողմնորոշման այսպես հարթակ, դա եւս մեր հայտարարությունն է իր կողմից արված եւ դատապարտելի է իմ կողմից։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները, անկախ նրանից դրանք մեր օրյա իշխանություններն են, թե ապագա իշխանություններն են, հատկապես այս турբուլենտ իրավիճակը հաշվի առնելով դրա համար եմ ասում, պետք է հստակ կողմնորոշվեն։ Մենք Ռուսաստանի Դաշնության հետ այրում ենք բոլոր պորտալարերը, թե շարունակում ենք այսպես եւ-եւի բռնաբարված քաղաքականությունը շարունակել։ Դա հաջողություն չի բերելու, դա բերելու է հերթական անգամ տարապանք հայ ժողովրդին, հերթական անգամ տարածքային կորուստ, հերթական անգամ նվաստացում, ամենակարևորը, տեսեք ինչպես են մեզ հետ խոսում։ Ես ուզում եմ, որ Հայաստանի Հանրապետության իշխանությունները անկախ նրանից ծիրված են իմ, ձեր կամ հանրության մեկ այլ զանգվածի կողմից, անկախ ամեն ինչից Հայաստանի Հանրապետության իշխանությունները Հայաստանի Հանրապետության արժանապատվությունը բարձր պահեն։ Դե այն որ հապկը ոչ քաղաքական, ոչ ռազմական մեխանիզմներով երբևէ չի փորձել ազդել էսկալացիաների կամ իրավիճակի թուլացման վրա, դա ակնհայտ է։ Օրինակ բայց Լուկաշենկոն այսօր էլի դիտարկում է անում նույն Հայաստանի պահանջների մասով, ասում է, Հայաստանը ինչ է ուզում, որ մենք պատերազմի մեջ մտնենք Ադրբեջանի հետ, այդպեսի բան չի կարող լինել։ Որտեվ ինչպես ասում է, հայերն են մեր ընկերները, բարեկամները, ադրբեջանցիները, եւ ասում է ոչ միայն Բելարուսի համար, այլ ասում է հապկ անդամ բոլոր երկրների համար։ Հիմա այսինքն Ադրբեջանը գիտի, որ Հայաստանի վրա հերթական հարձակման ժամանակ հապկից զրո արձագանք է լինելու, հա, եւ Հայաստանի գործողությունները այս մասով հաշվի առնելով, որ սրան զուգահեռ դուք ասել եք, որ պետք է դուրս գա, պետք է քննադատություն, հա, ռիսկերը պետք է հաշվի առնել, նոր դուրս գալ ասում են, կամ ռիսկերը հաշվի առնել, ծանրու թեթևանել, հետո որոշել դուրս գալ թե դուրս չգալ, եւ ծեր ասած գուբերնիայի տրամաբանության մեջ օրերս համաժողով էր Երևանում նաեւ ռուսների մասնակցությամբ, ընդհանրացին, որ եթե Հայաստանը դուրս գա հապկից, իրեն սպառնում է արևմտյան Ադրբեջան հեռանկարը։ Այս պատմականորեն ապացուցված հերթական դրվագի հետ մենք գործում ենք։ Ինչ են ասել ռուսները դարեր շարունակ, ինչ են սերմանել մեր ժողովրդի մեջ։ Այ եթե չլինեն ռուսները, չլինեն իրենք, ապա այս տարածաշրջանում թուրքերը մեզ կուտեն։ Դուք գիտեք, այս տարածաշրջանում մենք դաշնակիցներ ունենք իդեմս Իրանի Իսլամական Հանրապետության, իդեմս Ֆրանսիայի, ով արդեն իսկ մեր տարածաշրջանում է իր գործուն ներկայությունն է այստեղ ցույց տալիս, եւ սա վախեցնելու համար արվող հայտարարություններ են։ Առհասարակ այդ հայտարարությունները անողները եւ
ինչպես են Երևանում այդ հայտարարություններն անում։ Ես ճիշտ ասած հետևում եի ձեր լրատվական հատվածին, այնտեղ այո շատ պարզ, շատ ճիշտ հարցադրում եք հնչեցնում, ինչով է զբաղված ազգային անվտանգության ծառայությունը։ Օրեր առաջ ես ինքս էլ ներքին հանդի դեպքերին հանրադարձել եմ եւ շատ հստակ ընդգծել եմ, որ եվրոպացի դիտորդների մուտքը այնտեղ արգելափակվում է ռուսների կողմից եւ այդ զորքը որակավորել եմ որպես օկուպացիոն զորք Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածքում։ Գիտեք, պետք է հասկանանք մեր ազգային անվտանգությունը շարունակում է Լուբյանկայի այսպես դուստր ձեռնարկությունը լինել Հայաստանի Հանրապետությունում, թե ի վերջո դա Հայաստանի Հանրապետության ազգային անվտանգության ծառայությունն է։ Ինչ է նշանակում երրորդ պետության զինված ուժերը գտնվեն քո սուվերեն տարածքում ու դեռ մի բան էլ չընդհարվեն քո որևէ ուժային կառույցի։ Սա օկուպացիոն զորք է մեր երկրի տարածքում։ Ինչպես ադրբեջանցիներն են օկուպացրել Սևլոջի շրջակայքը, այնպես էլ ռուսներն օկուպացրել են ներքին հանդը, ու սրան պիտի գնահատական տրվի, թող փորձեր չարվի ռուսաֆիկացված ԱԱԾ-ի կողմից դրա դեմ նառնելու, դա չի ստացվի։ Շատ ցավալի է, որ խոսքը ոչ միայն ներքին հանդի մասին է, խոսքը նաև Ալվանքի, Նռնաձորի, Շվանի ձորի մասին է, խոսքը Զվարթնոց օդանավակայանի մասին է։ Օրերս Զվարթնոց օդանավակայանում եմ անձնագրային ստուգման ժամանակ բարև եւ ինձ պատասխանում են ռուսերենով, բնականաբար շարունակում եմ հայերեն եւ պահանջում եմ, որ ես սմարթ հետ կոմունիկացիայով, այո, որևէ ցանկություն մտադրություն չունեմ, պահանջում եմ, որպես ինչ որ մեկը մոտենա եւ հարց ենք բարձրացնում, ով է այստեղ պատարածքում, պատասխանատու չկա, ասում են։ Դա ես բառացի ցիտում եմ օթանավականի աշխատակիցների ասածը, երբ որ այնտեղ աղմուկ են բարձրացնում, շտաբ մյուս խցիկից մի ուրիշ ռուս է մոտենում սրան, որպեսզի երկուսով փորձեն դիմադրել իրավիճակին, երբ այդ աղմուկը էլ ավելի է բարձրանում, գալիս է ինչ-որ մեկը Հայաստանի Հանրապետության պետական կառույցի համազգեստով եւ տարակուսում է, թե ինչու՞մն է խնդիրը, նրան բացատրելուց հետո մարդը ասում է, որ դա օրենքն է թողնում, որ այդպես լինի, ես խնդրում եմ, որպես ինձ հղում տան օրենքի տվյալ, որը այս իրավիճակն է կարգավորում, նաեւ իրազեկ քաղաքացիների միավորումը վերջերս ինձ համար շոկային բացահայտում արեց, ես գոնե վստահ էի, որ դա փաստաթղթավորված կլինի, կպարզվում է այն կարգի ապաշնորեն եղել թե ռուսները, թե մեր ներքի ռուսուլման իշխանությունները, որ դա անգամ չեն արել։ Օրենք այդպես էլ չներկայացվեց, որտեղ այն չկա, հետո փոխեցին օրենքը, ասացին կարգավորում, կարգավորումը եւս չկար, հետո զրույցը մեր շատ խորանալուց պարզվեց, որ դե տեղյակ չեն այս մարտիկի ինչու ենստեղ, բայց եթե ստեղ են, էստեղ են։ Այլևս հասունացել է պահանջը ժողովրդի շրջանում։ Ինչպես դուք եք այդ պահանջը ներկայացրել, ես շատ մեր հայրենակիցները գիտեմ, որ ներկայացրել են այդ պահանջը։ Ես մամուլում առնվազն տեղեկություններ շրջանառվեցին, որ Զվարթնոցի ռուսների հետ հարցերը փորձում են կարգավորել։ Սպասենք, տեսնենք, այնտեղ մամուլում մոտից կախված լուրեր կան, որ մինչև սեպտեմբեր, հոկտեմբեր այդ շրջանը պիտի կարգավորվի, բայց վստահեցնում եմ օրվա իշխանություններին, եթե նրանք դա չարեցին, ստիպաց ենք լինելու մենք ձեզ հետ միասին, մեր հայրենակիցների հետ միասին գնալու մաքրել Զվարթնոց օդանավակայանը։ Ես ռադիկալ քայլերի կողմնակից եմ, գիտեք, յուրաքանչյուր իշխանություն կարող է վաճառվի, յուրաքանչյուր իշխանություն կարող է ունենա սեփական վախեր, ընդհանուր ֆիզիկական անվտանգության վախեր, այն դեպքում, երբ որ Ռուսաստանի Դաշնության անվտանգության խորհրդի, եթե չեմ սխալվում, քարտուղարն է Մեդվեդևը, ուղիղ ֆիզիկական սպառնալիք է հնչեցրել Փաշինյանի ուղությամբ, եւ ինչու ոչ, ես կարող եմ նաեւ ենթադրել, որ գուցե ֆիզիկական անվտանգության վախերից ելնելով այդ քայլերը չի արվում։ Գիտեք, սա սուվերեն պետություն է, եթե մենք այդքան իշխանությունը, ամենաշատը այս իշխանությունն է այդ բառն օգտագործում, սուվերենություն, ինքնիշխանություն, անկախություն, եթե դրա հիմքերն ամրապնդելու համար գործողություններ չեն անում, նրանք ուղղակի օթի մեջ փուչ հայտարարություններ անող են ինձ համար։ Քայլ առ քայլ միտեղ անում են, միտեղ իրենց արածը նսեմացնում են, ստվեր են գցում իրենց արածի վրա, ես ռադիկալ, հստակ, աշխարհակաղակական կողմնորոշման, հայացքը դեպի արևմուտք ուղղելու կողմնակից եմ։ Գուցե ձեր նշած իշխանության այդ, այսպես ասենք, ցայտնոտային վարկը, որ միտեղ մի բան են անում են կամ ասում են, հետո մեկ այլ վարկով ստվերում են այդ արածը կամ ասածը, գուցե պայմանավորված է նրանով, որ այդ աշխարհակաղակական կողմնորոշման ցանկությունը կա, բայց դրա հնարավորությունները չկան հիմա։ Ես նորից եմ կրկնում, ռազմական առումով մենք այն ինչ պիտի լիներ մեր հետ եղել է, այն ինչ պիտի լինի մեր հետ լինելու է, անկախ նրանից մենք շարունակում ենք հապկի հետ լինել, շարունակում ենք
Rusastanii hai 97 թվականի պայմանագիրը պահել, բազան պահել, թե չպահել, որևէ մեկը ինչի կարդ, պատրանքների մեջ է ապրում, որ ռուսական բազան է մեզ միջև այսօր պահել Թուրքիայի հարձակումից, կներեք էլի։ Դա եթե այդպես է, մի 10 բազա էլ թող լինի։ Դե Էդմոն Մարությանին, որ լսեինք, շատ լավ է, շատ ուրախ եմ, որ չենք գնաց այդ ճանապարհով։ Պատերազմից ան մեջ ապես հետո Էդմոն Մարուկյանն առաջարկում էր Սյունիքում բազա դնել, ըստ երևույթին ամենակարճ ճանապարհն էր Սյունիքը արևմտյան Ադրբեջանի վերածելու։ Հիմա մենք արևմտյան Ադրբեջան եզրույթը, գաղափարը, որը իրենք ունեն Բաքվում եւ Մոսկվայում, իրենք իրենց գլխում ունեն, փորձելու են հողի վրա իրականացնել։ Այսպես թե այնպես, հիմա ես վախեր ունեմ տնտեսական առումով, դրանում ոչ մի խնդիր, մեր կապերը Ռուսաստանի հետ սարսափելի են, սարսափելի, շարունակում է Ռուսաստանի Դաշնությունում ապրել 2 միլիոնից ավել հայ, այդ հայերին դնենք մի կողմ, ես ինքս դնում եմ մի կողմ, ամեն մարդու որոշեք ինքը որտեղ է ապրում, ինքը որտեղ է ապրում, բայց նրանք կարող է լինել պահ եւ համոզված եմ լինելու այդ պահը, որ վրացական օրինակով Ռուսաստանի Դաշնությունը նրանց մահակ է դարձնելու, մեր գլխին հարվածելու համար, ինչպես վրացիներին արեցին Օսիայում պատերազմի ժամանակ, հա, լցրեցին անգամ Բեռնատար օթանավը եւ ուղարկեցին Թբիլիսի, հիմա նրանք էլ եւս կարող են այդպիսի քայլ անել, այնտեղից մեր հայերին կամ լցնել Բեռնատար օթանավը ուղարկել Երևան կամ Դոնբաս պատերազմելու, երկուսից մեկը, երկուսն էլ Հայաստանի Հանրապետության ներսում դժգոհության ալիքներ կարող է բարձրացնել, նրանք կարող են լարս առհասարակ փակել, հայկական ապրանքները չընդունել, բայց նորից եմ ասում, սիրելի հայրենակիցներ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ, մեր առաջ դրած ընտրություն, կամ ենք ռուսների հետ հլու հնազանդ, միջդեպ այդպիսի տեսակետներ էլ կան, զարմանում եմ, շատ էին սիրում նոյեմբերի 9-ի հաստատուղթը դավաճանատ կամ որակել, բայց այդ հայտարությունները անողներին, չգիտես ինչու, դավաճանի պիտակ չեն կպցնում։ Կան մարդիկ, որ պնդում են, որ պետք է Սյունիքով ճանապարհը տանք, ռուսները պետք է վերահսկեն, Ադրբեջանի առաջարկած բոլոր պայմաններով պետք է գնանք պայմանագրի ստորագրման, ու այդպես գուբերնիայի կարգավիճակում, ծայրագավառի կարգավիճակում ականջներս կախ ապրենք։ Ես դրա հակառակ դիրքորոշման կողմնակիցն եմ, ես կարծում եմ, որ մենք պետք է հապկից դուրս գանք առաջինը, եթե Ռուսաստանը գնա տնտեսական սանկցիաների, անմիջապես ԵԱՏՄ-ն գրողի ծոցը ուղարկենք, այո ծանր օրեր ունենալու ենք, թող որևէ մեկը այստեղ պոպուլիստական հայտարություններ չի պատրաստում անել, որ մենք շարունակելու ենք ապրել այնպես, ինչպես հիմա, ոչ, ծանր օրեր են մեզ սպասում տնտեսական առումով։ Այո, ծանր օրերի բացակայության մասին խոսելու համար մենք պետք է դրա մասին ժամանակին մտածենք։ Ունենք այն, ինչ ունենք, ունենք էկոնոմիկայի այլևս նախկին նախարար, որի վրա կա քերական գործ, կարծում եմ դրա ծնագնդի էֆեկտով այդ գործը կմեծանա ու շատ բացահայտումներ կլինեն։ Ունենք այն, ինչ ունենք, բայց հիմա էլ դեռ ուշ չի։ Հայաստանի Հանրապետությունը ունի հնարավորություն, Եվրոպայում խոսում են մեզ համար վիզաներն ազատականացնելու մասին, սա բաց Եվրոպայի դռները մեր առաջ բացելու քաղաքականություն է ու մենք պիտի օգտվենք սրանից։ Մարդիկ, որ պնդում են, այ արտագնա աշխատանքի գնացողների խնդիրը ոնց կլինի, այ մեր հայրենակիցների խնդիրը, շատ պարզ, նայեք Վրաստանի օրինակը, ունենք հայրենակիցներ, ախալքալաքի մեր հայրենակիցներն այնտեղ ապրում են, վրացական անձնագրի կրողն են նրանք, նրանք առնվազն մեզ կբացատրեն, թե ինչպիսի առավելություններ է դա մեզ տալու, եւ ի վերջո ինքնիշխանության ամրապնդում, Սյունիքը հայկական է, ընդունեք, եթե դուք գնում եք ռուսական ճանապարհով, այն մարդիկ, ովքեր կգնան ռուսական նավի ետևից, նրանք Սյունիքը համարում են արևմտյան Ադրբեջան, սա հստակ ֆիքսում եմ, կամ սև կամ սպիտակ, այդ սև ու սպիտակ այդ տարանջատումը հիմա եմ ես տնում, երբ որ նրանք նախկին ներկա այդ գզվրտոցի մեջ էին դնում, ոչ, հիմա ես եմ դնում, կամ դու Սյունիքը ճանաչում ես հայկական եւ ռուսներին գերողի ծոցն ես ուղարկում այդտեղից, կամ դու գնում ես ռուսական սցենարով, Սյունիքը տալիս ես իրենց վերահսկողությանը ու թուրքական, չգիտեմ, աշխարհին Թուրանը կապում ես իրար, ու Ռուսաստանն էլ այդ ճանապարհով շրջանցում է արևմտյան սանկցիաները, չպետք է գնալ ես ճանապարհով, պետք է նաեւ Զելենսկու այցը մենք օգտագործենք, եւ Հայաստանի Հանրապետությունը պետք է մեսիջներ ուղարկի ու ամեն ինչ անի, որպեսզի նաեւ այդ մեսիջները ստանա Ուկրաինայի նախագահից, ընդգծելով Ալմաթիի հռչակագիրը։ Մարդիկ ասում են, այ Զելենսկին գալիս է, տգետների մի ոհմակ, արդեն 2 օր է, ինչ այդ հայտարարությունը կա, ինչ այդ լուրերը կան։ Լուրեր են պատտում, որ Զելենսկին գալիս է պատերազմ հրահրել։ Կներեք էլի, Զելենսկին ֆոսֆորա ծախել, եւ
Մարդիկ էլ կան, որ այսպես բաց ճակատով ասում են, դա չի հերքվե։ Ես պնդում եմ, որ դա հերքվել է։ Դա ոչ միայն հայտնի դերասանի գրած նամակը Զելենսկուն, պատերազմի հենց օրերին, դրան հենց անմիջապես Զելենսկին արձագանքեց եւ ասաց հարգելի հայ ժողովուրդ, ես չեմ վաճառել ֆոսֆորային զենք։ Տեսնում ենք ֆոսֆորն ինչպես օգտագործվեց ուկրաինացի ժողովրդի դեմ հենց Մարիուպոլում ու հետեւությունները թողնում եմ ձեզ սիրելի հայրենակիցներ։ Բացի այն, որ այդ ֆոսֆորային այդ պատմությունները դրանք ընդհանրապես նաև կարող են վառ երևակայության արդյունք են։ Մենք ունենք կոնկրետ փաստեր, միլիարդավոր հարձակողական զենքերի, որը Հայաստանի դաշնակիցը վաճառել է։ Ընդհանրապես գործարքի արդյունքում Ռուսաստանի դաշնությունը Ադրբեջանին մի գործարքով 4 միլիարդի զենք վաճառեց հարձակողական, դրանից ընդհանրապես մի քանի ամիս հետո եւս 2 միլիարդի հարձակողական զենք տվեց ու դրանով իսկ խախտեց տարածաշրջանում ռազմական բալանսը։ Դրանով իսկ Ադրբեջանի առաջ կանաչ լույս բաց վառեց Լեռնային Ղարաբաղում ռազմական գործողություններով խնդիրը լուծելու։ Հայաստանի արտգործնախարարությունը հայտարարում է, որ Հայաստանի եւ Ադրբեջանի արտգործնախարարների պատվիրակությունների հանդիպումը տեղի է ունենալու փետրվարի 28-ից 29-ին Բեռլինում, համաձայն Մյունխենում կայացած երկկողմ հանդիպման ժամանակ ձեռք բերված պայմանավորվածության։ Սա այս հայտարարությունից ժամանակ Ալիևը հայտարարում է, Հայաստանը պետք է իմանա, որ միակ ճանապարհը Ադրբեջանի բոլոր պայմանները ընդունելն է։ Ադրբեջանի նախագահ օթի մեջ էլի կրակում է։ Բոլոր պայմանները ասած ինչ է։ Հայաստանի Հանրապետությունը հստակ հայտարարել է, որ Ալմաթի հռչակագրի համաձայն եւս մեկ անգամ պատրաստ է ճանաչել Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, փոխադարձաբար նույն ակնկալելով Ադրբեջանից։ Հիմա բոլոր պայմանները, այլ ինչ էր ուզում Ալիևը, Լեռնային Ղարաբաղ ստացել է, առանց հայերի բոնուսով, ռուսների աջակցությամբ էլ է ստացել։ Իսկ ինչ վերաբերում է միջանցքին եւ միջանցքային տրամաբանության խոսույթին, դա եւս 50-50 Ալիևի համար։ Ինքը շատ լավ գիտակցում է, որ եթե ռուսների առաջարկած ճանապարհով գնա, գուցե դա ստանա, բայց ստանալու է նաեւ պատժամիջոցներ իր առաջ։ Շնորհակալ եմ զրույցին։ Ես եմ շնորհակալ։ Հարգելի հեռուստադիտողներ, զրուցում եք քաղաքագետ Հարություն Մկրտչյանի հետ։ Կարճատև դադար ու շարունակում ենք եթերը։